Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 31-րդ նիստ սեպտեմբերի 15-ին Արևմտյան Հայաստանի անհետազոտության 2024-ին առաջնության փակման առողջությունն է իրար։ Հույսոնին ցուցադրությանը մխելա Մարթակիլյան բրիտանական թանգարանից, Հայաստանի պատմության թանգարանն ըմբերալ Անահիտ Աստվածուհու արձանից պահպանված բրոնզե գլոխն անցերքը։ Գիտաժողովը անդրադառնում է ցեղասպանական գործընթացներին վերարևմտյան Հայաստանից միջև Արցախ տեղի ունեցած Հովիկ Ավանեսով երկրորդ ամենամյակ հերընտանիքի դասախոսությունը UCLA-ում, Բրյուսելում երաժշտական երեկոյա իլալ նվիրված Արցախին ու արցախահայությանը։ Սկսվել է Արմենիա 8-րդ միջազգային երաժշտական փառատոնը։ Սեպտեմբերի 16-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդին 31-րդ նիստն է իրար նիստին վաղ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյանը ողջունալա ներկաներին ու խոսալա Անահիտ Դիցուհու նվիրված միջոցառման մասին վերը կազմակերպված արել Պեցյուր Մակարդակը։ Տիկին նախագահը նշալա միջոցառման կարևորությունը ներկայացրալա նշանակալից ելույթներ։ Միջոցառման մեկնարկին պետման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանը։ Պարոն Աբրահամյանը կարևորала Անահիտ Դիցուհու պաշտամունքի ազդեցությունը Արևմտյան Հայաստանը տարածքում մինչև մեր օրերը ու հատուկ ընդգծելած սուրբախտների նշանակությունը այդ տարածքներում ապրող հայրին հետի։ Տիկի Մարկոսյանն ուրան ելույթում շեշտալավեր Անահիտ Դիցուհուն նվիրված գիտաժողովի մասնակցան տարբեր երկրներում բնակվող Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչն է։ Ինքը ընդգծելավերես գիտաժողովը կարևոր հարթական միջազգային հանրությանը հայկական ժառանգության մասին իրազեկելի հետի։ Սեպտեմբերի 15-ին Արևմտյան Հայաստանի 2024 թվականի նետաձգության առաջնության փակման առողջությունն է իրար առողջության ներկայնել տարբեր մարզերից ու համայնքներից եկած մասնակիցներ վերցուցադրալուն իրանց կարողությունն ու պատրաստվածությունը այս ավանդական մարզաձևում։ Մասնակիցները մեծարալուն մրցանակները ու մեդալները վերանձամբ հանձնվան ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանի կողմից։ Ամփոփիչ ելույթում պարոն Աբրահամյանը կարևորала այս միջոցառման դերը Արևմտյան Հայաստանի մշակութային ու մարզական ժառանգության պահպանման ու զարգացման գործում։ Ինքը նշալա վեր նետաձգության առաջնության ոչ միայն հնարավորություն ատամ ցուցադրել մեր ազգային մարզական հմտությունը, այլև նպաստում է հայության համախմբմանը, ազգային արժեքների փոխանցմանը թայզասերուններին։ Իրան խոսքով այս միջոցառման վկայման նրա մասին, որ մեր ժառանգությունը ավանդույթներն արմատն է, միշտ կենթանին ու շարունակում են հզորանալ անկախ արտաքին ճնշումներից։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի պատմության թանգարանում պեցվելու է Մայր Աստվածություն Անահիտից Մարիա միջազգային ցուցահանդեսը, շտեղ ներկայացվելուն Քրիստոս Ծառայ երկրորդից առաջին դարի Անահիտ Աստվածուհու բրոնզե արձանի գլոխն անցերքը բերված բրիտանական թանգարանից ժամանակավոր ցուցադրության 6-ամսով։ Ցուցադրությունը կազմակերպվել է Արևելյան Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ նախարարության բրիտանական թանգարանի, Արևելյան Հայաստանի Հանրապետության Մեծ Բրիտանիայի դեսպանության ու այլ կառույցների աջակցությամբ։ ԿԳՄՍ նախարար Ժան Անդրեյանը ընդգծելավեր սա բաց հարի հնարավորությունը Հայաստանի հետ բրիտանական թանգարանի ցուցանմուշներն հանրության հետ հասանելի դարձնելի, ինչպես նաև միջազգային մակարդակի ցուցադրություն կազմակերպելի առումով։ Ցուցահանդեսի առանցքային թեման է մայրության ու կանանձների պատմության մեջ, իսկ միջոցառման շրջանակում ներկայացվելու նաև Հայաստանի պատմության թանգարանի պահոցներում գտնվող արժեքավոր նմուշներ։ Բրիտանիայի դեսպան Ջոն Գալագերը նշալավ էր ցուցադրությունը մեծ նշանակություն ունի հայ ժողովրդին հետ ու կարևորում է Բրիտանիայի ու Հայաստանի պատմության թանգարանների համագործակցությունը։ Սեպտեմբերի 19-ից 21-ը Երևան տեղի ունենալու հայերի դեմիրականացված ցեղասպանությունը անցյալի ու ներկայի ներհայցումներ գիտաժողովը նվիրված Ֆրանց Վերֆելի Մուսալարան 40 օրը վեպի 90-ամյակին։ Գիտաժողովի կազմակոմիտեի անդամ Հովիկ Ավանեսը նշալավեր ցեղասպանությունների թեզա դրսևորումների հատկապես Արցախաբռնազավթվան ֆոնին նման գիտաժողովների անցկացումը տարալա առավել արդիական։ Մասնագետներն կքննարկին ցեղասպանությունների կանխարգելման ու բաժի կերարման կարևորությունը, անպատժելիության վտանգն ինչպես նաև ժամանակակից ցեղասպանական գրականության միտումն է։ Առանձնակի ուշադրություն են դարձվելու Ադրբեջանա կողմից Արցախան նկատմամբ իրականացված ցեղասպան քաղաքականությանը։ Գիտաժողովը նաև հարթակա գիտնականների փորձի փոխանակման ու համատեղ հետազոտությունների իրականացման հետ է։ Լոս Անջելեսի Կալիֆոռնիա համալսարանի USLA Promise հայագիտական ինստիտուտը ուրախահայտել է երկրորդ ամենամեծ հերընտանիքի անվանական դասախոսությունը։ Դասախոսությունը վերակրում է մեր դիմասկունությունը սահմանը հոգևոր Հովհաննես Սկիջյանը ու իրան դիմադրության ցանցը հայերի դեմ իրականացված ցեղասպանության վախտը վերնագիրը կներկայացնի Կոլումբիայի համալսարանի ու ԱՄՆ կոնգրեսի գրադարանի դոկտոր Խաչիկ Մուրադյանը։ Պետման խոսքով հանդեսակիլեն Հայկ Ազյան համալսարանի դոկտոր Անդրանիկ Դաքեսյանը։ Միջոցառումը 2024 թվականի հոկտեմբերի 8-ին այնն Ուրուգվայի ժամը 7-ին USLA-ի
Learning կենտրոնում Zoom ու YouTube հարթակներում զուգահեռ հեռարձակմամբ։ Zoom webinar հարթակի միջոցով մասնակցության հետ խնդրում ենք այցելիք միջոցառման edge-ը։ Դասախոսությունը բացահայտելու Հովհանես Սկիջյանի ու իրան համախոհների դերը գաղտնի դիմադրության ցանցում վերագործала հայ իդեմ իրականացված ցեղասպանության տարիներին պայքարով ժողովրդի բնաջնջմանտե։ ՀՎԿ-ով հայրավոր պատմությունը պաշտոնական փաստաթղթերի միսիոներական նյութեր ներառյալ Սկիջյանի ու իրան գործընկերների ընտանեկան արխիվն է Մուրադյանը ներկայացնան ցեղասպանության ու դիմադրության սոցիալական պատմությունը նաև Օսմանյան Սիրիայը։ Միջոցառումը կազմակերպում են Արարատ Սկիջյան թանգարանը, NASR Հայկազյան համալսարանը ու USLA Մերձավոր Արևելքի ուսումնասիրությունների կենտրոնը։ Լրացուցիչ տեղեկությունների հետ այցելեցի կետեջը։ Բրյուսելում Սուրբ Մարիա Մագդալենացի եկեղեցին սեպտեմբերի 13-ին նրան տրնելն ապեցրալ հիշատակի ու հույսի երաժշտական երեկոյի հետին նվիրված Արցախինը Արցախահայությանը։ Բրյուսելում Արմեն Պրեսի թղթակիցի փոխանցումը երեկոյի ներկայանելալ հայ առաքելական եկեղեցու Արցախաթեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Ներկաներին ուղղված ուրախ խոսքը թեմի առաջնորդը նշալավեր հայաթափված Արցախը նաև վտանգված հազարամյա ժառանգությունը 5000 պատմամշակութային կոթողներով։ Սուր ցավով պիտի արձանագրենք վեր Արցախը հայաթափված մեր պատմական կոթողներ վտանգի Ակին մենք միշտ ասալանք վեր քրիստոնեությունը հարավային Կովկաս սկսում ու վերջանում է Հայաստանով ու Արցախը։ Արցախի ժողովուրդը թողալա հազարամյակների մտ ժառանգություն, ըստ մեր ունեցած տեղեկությունների հայաթափումից հարյա մի տարի էլ չի անցկացա, բայց Ադրբեջանը ոչնչացրել այդ կոթողների 10% ցավելին։ Սոր որևէ մինը ներառյալ միջազգային կառույցեն հնարավորություն չունի քինան ու տեղում տեսնին իրավիճակը։ Այս աշխարհ քաղաքական տարածքի մյուս կարևոր արժեքը Արցախցին է։ Իրանք թողան ու հայերենիքն ու սորապրում են արևելյան Հայաստան ու արդ երկիր։ Արցախցին հազարամյա մշակույթի բարբարի ավանդույթների կրողն ավերսոր վտանգված են, որովհետև արցախցինեն հնարավորություն չունեն միասին համապարփակ ապրելի։ Արցախցինեն օժմուն յետարան իրենց հայրենի հողը մենակ ու մենակ պայմանավ չլիներ Ադրբեջանի վերահսկողության տակին ու ունենալ միջազգային անվտանգային երաշխիքներ։ Մեր ժողովուրդը տեղահանվալու ցեղասպանվալա ООН-ը վերադառնալի սաղ իրավունքներ, նշալա Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Թեմի առաջնորդի ելույթին հաջորդала երաժշտական երեկոն դաշնակահարուհի Լորենս Անահիտ Մխիթարյանի օպերայի երգչուհի Մարիա Բայան Շամբերի ու դուդուկահար Վարդան Հովանիսյանի մասնակցությամբ երեկոյի ներկայանալ բելգահայ համայնքի ներկայացուցիչներ, բելգիացի քաղաքական ու հասարակական գործիչներ միջոցառումը տեղի ունեցալ Գերմանիայի Մունք նախաձեռնության Եվրոպայի հայ դատի գրասենյակի Հայաստանի ընդհանուր բարեգործակամության հայ առաքելական եկեղեցու Բելգիա թեմի ու մի քանի կազմակերպությունների ընդհանուր ջանքերով Լիլիթ Գասպարյան։ Թատերահամերգային կազմակերպությունը 2024-25 թվականների Թայզաթատերաշրջանի շրջանակում սուրս սկսվալա Արմենիա 8-րդ միջազգային երաժշտական փառատոնը վերավազդարարվալա նաև Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի 19-րդ համերգաշրջանի վերցումը։ Համերգի ներկայանալ արևելյան Հայաստանի հանրապետության ԿԳՄՍ նախարար Ժան Անդրեյսյանը, Հայաստան ԵՄ պատվիրակության ղեկավար դեսպան Վասիլիա Մարագոսը, ԿԳՄՍ նախարարի տեղակալ Դանիել Դանիելյանը, Բարձրաշյան Պաշտոնյանը, արևելյան Հայաստան հավատարմագրված դեսպանն է, Հայաստան եկած ֆրանկոֆոնիայի խաղերի կազմակոմիտեի պատվիրակության անդամն է։ Մինչև օկտեմբերի 28-ը շարունակվող այս փառատոնը արդեն 8-րդ դնումնա վերհամախմբում դասական երաժշտության սիրահարներին հայաստանյան հանդիսատեսին նվիրելով երաժշտական տոն։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ եսքանը նախատեսալ շնորհակալություն շատրության հետ, պնդկացիք։